Մոխրոտի երազները հերոստա սերիալում ազատ է ինքնասպանության փորձ է անում, ինչից հետո Սեթոն արդեն վախեցած զանգում է Լևոնին կանչում, որպեսզի նա խոսի հանգստացնի իր հորեղբորը ու հետ պահի նրան իր արարքը կրկնելու մտքից։ Լևոնը հիմա միակ հարազատն է, որ մնացել է ազատին։ Նայն իմանալով, որ նման բան է տեղի ունեցել, արագ գալիս է ամառանոց, խոսում ազատի հետ և մխիթարում նրան։ Բայց Լևոնը մտածում է, թե ազատը Ռոբերտի պատճառով է այդ վիճակում, որ նա անհանգստանում է, որ ոչ մի բանով չի կարող օգնել իր որդուն ու ապացուցել նրա անմեղությունը։ Ու քիչ անց Լևոնը լսում է ազատի ու Սեթոյի խոսակցությունը, որտեղ ազատը հարցնում է, թե ինչ արձագանք կունենա Լևոնը, երբ իմանա, որ ինքը գիտի ու փաստեր ունի, որ Վանիկն է սպանել Մերիին, սակայն լռում է ու ոչինչ չի անում Ռոբերտին բանտից ազատելու համար։ Լևոնը շոկի է ենթարկվում, մտնում սենյակ ու ասում, թե ահա թե ինչու համար է ազատը փորձել ինքնասպան լինել, Վանիկի մասին անհանգստանալով է դա արել, իսկ ինքը միամիտը մտածել է, թե Ռոբերտի դարդն է քաշում։ Ազատը գլուխը կախում է և ասում, որ ինքնի ամեն ինչում մեղավոր, ոչ թե Վանիկը։ Լևոնն էլ պատասխանում է, որ նրա այս խոսքերից Վանիկի մեղքը չի մեղմանում ու նա մնում է նույն մարդասպանը։ Իսկ իրականում Վանիկն արդեն հազար անգամ է ասել ազատին ու նրան մեղադրել, որ ինքը այսօր սառնասիրտ մարդասպան է դարձել հենց ազատի անտարբերությունից, ով մի ամբողջ կյանք փնտրել է որդուն ու ապրել նրան գտնելու համար, ուրիշ ոչ մի բանի, իսկ Վանիկին ոչ մի սեր ու ջերմություն չի տվել։ Դրա համար ինքը մեծացել ու դարձել է այսպիսի մարդ։ Եվ իրոք, մարդիկ չարանում են սիրո բացակայությունից, և եթե նայենք մեր շուրջ բոլորը, ապա կնկատենք, որ չար են այն մարդիկ հիմնականում, ովքեր ունեցել են սիրո պակաս, ու այդ սերը պակասել է հենց ծնողների կողմից, ոչ թե հարևանի, ընկերոջ, սիրելի մարդու, այլ հենց ծնողների։ Իսկ Վանիկի նորահայտ տղայի ընկերներն էլ մտնում են նրա տուն թալանելու համար։ Իդեպ, Վանիկի տղան էլ իր նման ստոր է ու անմարդկային։ Վիվիենը երեխային թողնում է սենյակում և իջնում խոհանոց, իսկ այդ դեռահասները բարձրանում են վերև ու սկսում գումար կամ ոսկի փնտրել։ Ու հետաքրքիր է, թե վերջում ում են վնասելու այդ տղաները, երեխային թե Վիվիենին։ Հարգելի հետևորդներ, ինչ տեղի կունենա Ադամյանների տանը, արդյոք Վիվիենը կմահանա, գրեք մեկնաբանություն։Քեզնից ոչ ոք չի կարող բաժանել, ոչ ոք, վերջապես հետանգացիտելում այս հողավորվորիս նկարահանայինք ու շատ էքստրեմալ պայմաններում անպայման այսօր հենց գնամտում ստուկներով ծուկտամ, ստուկ հետեք մողկերի իրազները։ Ավարտվեցին իմ այսօրվա նկարահանումները, ինչպես տեսնում եք իմ աչքերից ու ձայնից, ես այսօր բավականին շատ լաց եմ եղել և չեմ կարող ասել, թե ինչու եմ լաց եղել, որովհետև դուք կիմանաք միայն եկող սպասվող սերիաները տեսնելուց նայելուց հետո, բայց կասեմ, որ մի տեսակ այնքան եմ լացել, որ դուրս եմ եկել, էլի լաց գալիս է։ Այսօրվա նկարահանումներն ավարտված են։ Որ հայոց թագավոր լինի, ոչ որ վրամ շապուհը ներս գա։ Անցի հին գործ։ Մենք հիմա նկարում ենք ավտովթար ու շատ ծանր հետևանքներով։ Ուջ արդեն ծանր հետևանքները կրում է։ Հրաշաս նենցակ որ գալի մերնում եմ որը։ Մերմյում ջոնի, տես ինչ սիրում ես եսօր, մազերը ծենց կողքի շատ լավ, ադու միշտ սենց արեմ, որ պսնդ պերում լուցում ես աչկերին, սիրում չի, կե սենց ալավ, ճատատը դա։ Ասեց, դու մեմ գործ ընկերուս տեսնեմ, իհարկե ես նրա խոսքին չհավատացի, բայց դե չուզեցի էլի հետը գլուխ դնեմ, ես որ մեզ լավոր է, չեմ ուզում էր տրամադրությունը փչացնեմ։ Ես գնամ շորելս փոխեմ գամ։ Գնա, գնա Մերնեմ ջան։ Շնորհակալ եմ։ Հա, ես էսօր, ասեց, ես փոխեց նայում է, ու փոխան ալում է, այդ տղա, ինչ լավ պա։
մարդիկ, սիրուն, ապրեն։ Ես ու։ Լավ, ստո։ Գնաց։ Սենց ավելի ճիշտ է։ Պարստանը լավ է։ Չէ, լավ է։ Մոդերացիան գնաց, մենակ եք գնաց։ Կոգնի, բա ինչ կանի, կեզնից, որ հաստատ շատ կոգնի։ Չս ամա, չում ռեմը քոմ կերոչը ստեղն է։ Նուր։ Ատե խոսում են, հանգարում են։ Բացին է խոսում, հանգարում են։ Ես հիմա գտնվում եմ TV-ում, նկարահանման ենք և եկել եմ ձեզ հիշեցնելու, որպեսզի դեկտեմբերի 29-ին բաց չթողնեք այս տարվա Մոխրոտի երազների վերջին սերիան։ Շատ հետաքրքիր սերիա է սպասվում, շատ գեղեցիկ սերիա, վստահեցնում եմ, բաց չթողնեք, բոլորիդ մաղթում եմ հաճելի և լավ օր։ Ներեխություն խնդրեմ իմ աղջկա սխալ պահվածքի համար, այո ես խոստովանում եմ, նա այսօր ադամյանների հարսին ոչ վայել պահվածք ցուցաբերեց։ Մամջան, շփոթում ես, ադամյանների հարսը քո խոտաղջիկն է, այսինքն մեր տակ Մոխրոտը։ Հայտարակ ես ինձ ադում ամբողջ աշխարհում։ Ես ուզում եմ իմ Ռեմոնդիս հետ հենց հիմա վեր կենանք, մենք գնանք տուն, մենք մեծ մարդ ենք, ինչ գործ ունենք այս ժամին, հոգնում ենք, չէ։ Այդ տղա ո՞վ է։ Գնաց, ասեցի, չէ, նա հոգնում ա, նա մեծ ա։ Ինձ քեզնից ոչ-ոք չի կարող բաժանել, ոչ-ոք, ջան, ջան, վերջապես եմ անցնելու այս նկարահանումը։ Շատ էքստրեմալ պայմաններում, անպայման այսօր հենց գնամ տուն,